բացասական թե այն իմաստով որ մեր դիվանագետները մեր երկրի համար բացասական իմիջ են ձևավորում, եթե նույնիսկ ծիխնդիր չեն դնում, բայց նրանց ամբողջ գործունեությունը ի վերջո ազդում է Հայաստանի իմիջի վրա, առևտուր անողներով, ժամացույցի առևտրով, չգիտեմ, առանձնատներով, տղայի համար մեքենայով, պաշտոններով, այսքանով մենք դիվանագիտությունը մեր արդեն երկրի և մեր ժողովրդի կերպարի վրա շատ բացասական իմիջի ձևավորման խնդիր է դնում։ Երկրորդ, որքան մեր դիվանագիտական ծառայությունը պասիվ և գրավորական է և դրա կողքին, որքան մեր հետ պրոբլեմ ունեցող կամ մենք, որ երկրի հետ պրոբլեմ ունենք, այդ երկրների դիվանագիտությունը ագրեսիվ, ակտիվ և նախաձեռնողական է, այնքան մեր երկիրը կորուստներ ունի։ Ես գնահատում եմ մեր երկրի համար բացասական ռազմական գործողությունները։ Ես կարծում եմ իսկապես մասնագետ չեմ բոլորովին, դատելով եւ մասնագետների գնահատականից ու ունեցած քիչ տեղեկություններից եւ աշխատանքից, ես կարծում եմ, որ իսկապես սա այն քիչ կառույցներից է, որտեղ կոնստրուկտիվ աշխատանք է արվում, կոնստրուկտիվ աշխատանք թե ներքին, բանակի ներքին խնդիրների եւ թե փորձում է այս միջադեպերում պատվով եւ իր վրա վերցված պարտավորությունները պատշաճ մակարդակով պայմանավորել։ Բայց ես կարծում եմ, որ անկեղծ ասած, այն պահից, երբ մենք մարտի 1-ին բանակը բերեցինք Հայաստանի հասարակության դեմ առերեսման եւ բանակը օգտագործվեց քաղաքացիական արճակատման խնդիրներում, արդեն իսկ բանակը խնդիր ունի եւ ինձ թվում է, որ շատ լուրջ ու կարևոր հարց են, որ հրամանատարները նույնպես իրենց ավելի կողմնորոշված են զգում երկրի իշխանության առանձին անձանց, քան թե Հայաստան երկրի ճակատագրի հեռանկարով։ Ես ուզում եմ այդ հարցին շատ հաճոյց պատասխանել։ Օբյեկտիվ իրավիճակն այսպեսին է, մենք գտնվում ենք թուրքալեզու իսլամը ծիսող հատվածում եւ երևի միակ երկիրն ենք, որ այս հատվածում բոլորի կողմից դիտարկվում ենք, որ մեխված սեպ, որի դեմ պետք է գործի եւ Թուրքիան, եւ Ադրբեջանը, եւ իսլամական հանրությունը, որպես այդպիսին դրա վկայությունը, ասենք, դեր զորում մեր եկեղեցու պայթեցուներ սեպտեմբերի 21-ի օրը, մեր անկախության օրը։ Այս պայմաններում իհարկե արգոս նախարարությունը պետք է բացառի մակարդակի աշխատանք ցավալի։ Նույնց են կրկնում, մենք պատկերացնենք այդ արճակատումը, որ մի մակարդակվել։ Չէ, մենք բարձրագույն կարող ենք միայն հավատալ, բայց այդտեղ չկա։ Ինչ վերաբերում է մեր, այսպես կոչված պաշտպանության նախարարությանը, իհարկե պետք է խոստովանել, որ այստեղ գործերը այդքան վատ չեն, ինչքան արտգործ նախարարությունում են։ Երևի թե այստեղ կան անելիքներ, որոնք ճիշտ կլինի, որ կիսվելով արվի, այսինքն եւ հանրությանը լսի նախարարությունը, եւ միևնույն ժամանակ բարձրագույն պրոֆեսիոնալիզմի մակարդակից ցած չիշնի, որտեղ դա վերջին պաշտպանական պատնեշն է, որից հետո կարող է ուղղակի հետևել դոմինոյի էֆեկտ Հայաստանի համար։ Այս տեսակետից իհարկե մարտի 1-ը ես համարում եմ ողերգություն եւ ջրբաժան ընդհանրապես Հայաստանի հասարակության, մենք կգա ժամանակը ավելի հետո կհասկանանք, որ դա ջրբաժան է, վերջնականապես սահմանված, երբ որ Երևանում տեղի ունեցան այդ արյունահեղ դեպքերը։ Բայց միևնույն ժամանակ բանակը ես չէի ցանկանա, որ շրջաբերեինք այդ ոլորտում։